Алло. Алло, Барев здесь. Барев. Կներեք, որ Կներեք, որ անհանգստացնում եմ։ Ահա։ Ձեր հոսանքը անջատած, հա։ Չէ։ Անջատած չի, բայց ինձ մոտ գրածա, ձեզ հետ Նիկոլն է խոսում, Փաշինյան։ Ինձ մոտ գրածա իմ ձեր տակ եղած թղթերով, որ ձեր հոսանքը անջատած, 90,000 դրամ պարտքի պատճառով։ Պարոն Փաշինյան, ես 30,000 ճարել եմ, էլեկտրիկին զանգել եմ, բայց ես 5 երեխա ունեմ, ամուսին չունեմ, 9 թոռ ունեմ, ոնց կարելի է, եթե չեն աշխատում, տղաս չի աշխատում։ Հլը մի ռոպե, էլի կներեք, քանի տարեկան են ձեր երեխաները։ Իմ երեխաները 4 աղջիկ են, մի տղա, տղաս 25 տարեկան է, բայց երեքով երեխա ունի, պարոն Փաշինյան ջան։ Որտեղ աշխատում ձեր տղան? Խոհարարա, միացանում, բայց 2 ամիս չի աշխատում, բայց ես 30,000 ճարել եմ։ Ահա, խոհարարա 2 ամիս չի աշխատում, մի ռոպե, մենք այսօր ոնց որ թե կառավարության որոշում ընդունեցինք, որով ձեր տղան նաև օգնություն որտեղ է խոհարար աշխատում, կներեք։ Մուրացանում, Մուրացան փողոցի վրա, Մուրացան հաթա օբյեկտա է, ռեստորանա։ Ռեստորանա։ Հա, վերջո, դե սննդի օբյեկտա։ Այո, այո։ Բա բանը մեր 8-րդ միջոցը օգնություն չի ստացել ինքը։ 3 է ստացել։ Բա 3 է ստացել, ինչքան է ստացել օգնություն։ 300,000, բայց գիտեք ինչ։ Կառավարությունից մի ռոպե։ Մի ռոպին դլսեք, խնդրում եմ։ Լսեմ, չէ, մի։ Կառավարությունից 300,000 օգնություն է ստացել։ Այո։ Բա ի՞նչ է հոսանքի փողոցում հարգելիս։ Դե լսեք, 30,000 պահել եմ, բայց այնքան պարտք կա, 2 ամիս է 3 երեխաների մանը, 6 տարեկան, 4 տարեկան, 2 տարեկան, չես կարող, չէ՞ ասել սոված մնացեք։ Բայց խոստովանեք, որ 300,000 դրամ օգնություն ստանալը վատ չի։ Շատ լավ է, պարոն Փաշինյան ջան, շատ լավ է։ Բայց իմ ասած նենա, բայց ճիշտ չի, որ սկզբից բանը կոմունալի պարտքերը փակեիք, հետո նոր մնացած պարտքերի, մնացած հարցերի մասով։ Նայեք, պարոն Փաշինյան ջան, ես էլեկտրիկին զանգել եմ արդեն, ասել եմ, ասեց ես կգամ, կտանեմ, կմուծեմ, ճիշտն ասած չթաքնեմ, ես այդ մուծումները չեմ կարողանում անեմ, էլեկտրիկը մոտիկ է, ասեցի արիտար դու արա, ասեց կգամ, կտանեմ, բայց կաշխատենք, որ քիչ-քիչ փակենք, պարոն Փաշինյան ջան։ Լավ, վերջը ամենակարևորը, 2 բան, ձեր հոսանքը անջատած չի և օգնությունը ստացել եք։ Այո։ Ահա, այդ ամենակարևորն է, այդ շակմա տրամադրությունը շատ վատ չի։ Չէ, փակ ասո, պարոն Փաշինյան ջան, մենք ձեր համար ենք, համաներ ենք արել, ու շատ ենք սիրում ձեզ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ ղեկավար եք։ Ես էլ ձեր համար եմ փորձում մի բան անեմ, չգիտեմ ինչ կանով է ստացվում, բայց ուրախացա, որ օգնություն եք ստացել։ Երեխեքին այդ երեխեքի օգնությունն է։ Բայց հիմա եթե չեմ սխալվում, եթե ձեր տղան գրանցված է որպես աշխատող, կարող է վերջը, չէ, օգնությունը ստացել եք ձեր։ Հաջողություն եմ մաղթում ձեզ։ Շատ շնորհակալություն, շատ։ Բայց ի՞նչ ձեր տղան չի վճարում կոմունալները, որը մանավանդ հիմա բանա, տենց աշխատանք չունի, զբաղված չի։ Ինչ է էլեկտրիկին զանգում, որ ինքը գա։ Դե ոչինչ, ինքը ասեց, ես կգամ, կտանեմ դրա համար։ Կարող է այդ էլեկտրիկները լևի պրավ ինչ որ բաներ են անում։ Դե, իրանք ինձ գիտեն, պարոն Փաշինյան ջան, ես բոլոր տնտեսություններին մասնակցել եմ եւ ում լավ է եղել, շատ լավ աշխատել եմ իրանք համար, մանավանդ ձեր համար։ Մեզ համար էլ եք աշխատել։ Այո։ Հոնտրակաշարպման չեք բաժանի։ Հա՞։ Հոնտրակաշարպման չեք բաժանի։ Չէ, օ։ Սկի ես
Շատ լավ։ Հույս ունեմ աշխատել ասելով նկատի ունեք օրինական աշխատանքը, քարոշչություն եւ այլն։ Այո, ես այնքան տեսեք, ես մեծ հնարավորություն ունեմ քաղաքից դուրս գնալու, տալերս ամուսնուս կողմ ամերիկաներն եմ, բայց ես իմ հայրենիքը շատ եմ սիրում։ Շնորհակալ ենք շատ, շնորհակալ ենք։ Այդ երեխեքն են լացում։ Այո։ Այդ ի՞նչ է եղել։ Զանգը կտանի մամայի հետ։ Ասա մի լացի, հելա բերեք հեռախոսին մոտիկ։ Արի խոսա, վայ ձեր երկը ոնց ա, երկու ոնց եք պատկերացրել, պարոն Փաշինյան։ Ինչ անունդ։ Համբարձում։ Համբարձում ջան։ Ինչ անունն ա։ Այ համբարձում, ինչ ես լացում։ Ինչ ես լացում մրուկ ջան։ Ինչ ասում, չեմ լսում։ Ինչ։ Չի կարող անում խոսա, բայ խոսում ա իր լեզվով։ Լավ, լավ։ Լավ, լավ։ Ձեր ժամանակը տրամադրեցիք մեզ։ Դե անհանգիստ եմ, գրած էր որ հոսանքը անջատացա, ասի զանգեմ հլը տեսնեմ ինչ պատմություն ա։ Ոմա, չէ, որ անջատի, մենք գիտենք ինչ տեղ ենք մնում, ոչ է, կարիչներ, ես գիտեմ, դե փողբախի գերեզմանների տակ ենք մնում, դոմիկա։ Լավ, կարևորը որ օգնությունը ստացել եք, ժողովուրդ ջան, կարևորն է դա, լավ եղեք եւ կարևորը որ հոսանքը կա։ Հա, շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Ես էլ պատրաստ եմ նորից ձեր համար աշխատելու, որովհետև ընտանիքով շատ ենք սիրում ձեզ։ Շնորհակալ եմ։ Ես իմ մորքերին մասնակցել եմ իմ երեխաներին։ Այսինքն հեղափոխությունից չեք հիասթափվել, հա։ Ոչ, ոչ, դե լավ է։ Շատ լավ է, շատ, շատ լավ եք աշխատում։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ, լավ եղեք, կբարևեք, կբարևեք։ Պայման դուխո, պայման Փաշինյան ջան, դուխո։ Եղա, շատ լավ։ Առաջ։ Մերսի, մերսի։ Լավ, այսինքն ցուցակ են տվել, հիմա հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին տվել են, որ այս պայծրությամբ 3000 անջատում կա։ Մի րոպե, ասին որ երրորդ զանգներ, երրորդ, այսինքն 3-ից 1-ն էր անջատած։ Հիմա շարունակենք տեսնենք։